2011 թվականի հունիսի 12-ին Գարեգին II ամենայն Հայոց Կաթողիկոսի հանդիսապետությամբ կատարվեց Թբիլիսի Սուրբ Էջմիածին եկեղեցու վերահոծումն ու վիրահայոց թեմի Հայարտուն մշակութային կենտրոնի բացումը։ Նույն տարվա հոկտեմբերին կայացավ կենտրոնի սրահների բացումը։ Մշակութային կենտրոնը կոչված է շարունակել Հովհաննես Թումանյանի 1921 թվականին հիմնադրած և 1940-ականներին գործունեությունը դադարեցրած նշանավոր հայ արվեստի տան առաքելությունը։ Բացման մեկ ամյակը վիրայոց թեմի Հայարտուն մշակութային կենտրոնը դիմավորում է մեկ տարվա ընթացքում իրագործված բազում ծրագրերով, իրականացման սպասող նոր նախագծերով և ավելի քան 700 այցելուներով։ Հիմնական նպատակը հայապահպանությունն է, ավելի զարգացնել և ավելի բարձր մակարդակի բարձրացնել հայ արվեստը Վրաստանում։ Եվ պետք է ասեմ, որ արդեն բավականին այս մի տարվա ընթացքում բավականին մեծ հաջողություններ ունենք։ Նշանակալի են հատկապես իրականացվող գիտակրթական ծրագրերը։ Կա համակարգչային սենյակ, որն օգնում է կապ հաստատել հայ բարեգործական ընդհանուր միության վիրտուալ համասարանի հետ և Վրաստանում ապրող մեր հայրենակիցները հնարավորություն են ստանում մասնակցել հայագիտական դասընթացների։ Գործում է Սուրբ Եղիա Մարգարեի անվան կիրակնօրյա դպրոցը, որտեղ հայոց լեզու, հայ գրականություն և հայոց պատմությունը սովորում ավելի քան 200 ռուսախոս հայեր։ Տասնամյակների դադարից հետո առաջին անգամ վիրահայոց թեմում գործում է նաև նախակրթարան, որը կրում է Մովսես Խորենացու անունը։ Արվեստի տանը անցած տարվա ընթացքում մի քանի ցուցահանդես է եղել, վերջինը նվիրված էր վիրահայ տաղանդավոր նկարչուհի Գայանե Խաչատրյանի 70-ամյակին։ Ցուցահանդեսին իրենց աշխատանքները ներկայացրեցին Թիֆլիսաբնակ 12 հայ նկարչուհիներ։ Արվեստի տան երաժշտական և պարային խմբերը տարվա ընթացքում հանդես են եկել համերգներով մասնակցել փառատոնների։ Ունենք ուրեմն երկու երգչախումբ, պատանեական և հավաքների, ուրեմն շաբաթական երկու-երեք անգամ իրանք գալիս են մեր կենտրոնը, ունենում են դասեր։ Հիմա մենք պատրաստվում ենք օգոստոս ամսին մասնակցենք Իմ Հայաստան փառատոնին։ Թբիլիսիում ապրող մեր հայրենակիցները սիրով են այցելում Հայարտուն և մասնակցում բազմաբնույթ ծրագրերին, որոնք ուղված են լրացնելու մեր հայրենակիցների ազգային կրթության տասնամյակների բացը և վերականգնելու Թբիլիսիում ավանդաբար աշխույժ հայ մշակութային կյանքը։